Պարոն Բագրատյան, դուք նշեցիք, որ խիստ կարևորում եք 1000 եւ ավելի բնակիչ ունեցող բնակավայրերի համար վարչական ղեկավարի բարձրագույն կրթություն ունենալու պահանջը։ Հիմա ես ուզում եմ հիշեցնել, որ ըստ գործող օրենքի ավականու անդամների համար կա 18 տարեկանից ավելի բարձր լինելու պահանջ, բարձրագույն կրթության, կրթական ցենզի պահանջ չկա։ Արդյոք չի ստացվում ինչ-որ իմաստով հաբսուրդ հակասություն։ Համայնքի, խոշորացված համայնքի ղեկավարը կարող է լինել 18 տարեկանից բարձր Հայաստանի Հանրապետության քաղաքացին առանց բարձրագույն կրթության, բայց բնակավայրի ղեկավարի համար 1000 եւ ավելի բնակիչի դեպքում մենք պահանջում ենք բարձրագույն կրթություն։ Ինչպես եք տեսնում այդ հակասությունը։ Շվագանցն արտյամարտիկ Ինքրեյան, կարծում եմ, որ բոլորիս մտքով էլ անպայման իմ մտքով անցել է ձեր ասած կարգավորումը։ Ես շատ ցանկություն կունենայի, որ նման կարգավորում լիներ նաև ավականու անդամներին, ցավոք սրտի ընտրովի մարմինների համար իրավական կարգավորումները եւ միջազգային պրակտիկան թույլ չի տալիս նորմեր սահմանել, համարելով, որ կամ ընտրությամբ ժողովուրդը կարող է ընտրել ցանկացած անձի։ Իսկ նշանակման դեպքում դու կարող ես պահանջ դնել եւ այդ պահանջը իրավաչափ է։ Այսինքն, սա միջազգային պրակտիկայից բխող նորմ է, այս իմաստով մենք չենք ցանկացել շեղվել այդ նորմից։ Ես անձամբ կողմ եմ ձեր առաջարկին, ես կուզենայի, որ պարտադիր լիներ, այո, բարձրագույն կրթությունը ավականու անդամների համար եւ համայնքի ղեկավարի համար հատկապես։ Բայց ունենք այն, ինչ ունենք, եւ եղած հնարավորություններով բավարարվենք։ Շնորհակալ եմ Հարությանը։ Արձագանք, չկա արձագանք։ Արծիկ Մինասյան։ Շարունակելով Գյուրեղյանի հարցը, պարոն Բագրատյան, այսինքն դուք կողմ եք, որ մինչև 1000 հաշվառված բնակիչ ունեցող բնակավայրերում վարչական շրջանի վարչական ղեկավար կարող է լինել նաև կրթություն, բարձրագույն կրթություն չունեցողը։ Հարցերը շնորհակալ եմ։ Ես անձամբ կողմ չեմ, բայց քանի որ նման որոշում քվեարկությամբ ընդունել ենք, ես ավելի շուտ ենթարկվում եմ որոշմանը, բայց ես կողմ եմ, որ դա կիրառվի նաև մինչև 1000-ին։ Ցավոք սրտի վտանգը եւ ռիսկը տեսել ենք դրանում, որ հնարավոր է, որ ցանկություն չունենան բարձրագույն կրթություն ունեցող մինչև 1000 բնակիչ ունեցող մեր համայնքներում, մեր բնակավայրում չցանկանան ուղղակի նման կրթություն ունեցողները այդ պաշտոնը ստանձնել։ Այդ իմաստով թողել ենք հնարավորություն, որպեսզի այդ ռիսկը չեզոքացնենք, բայց ես կոնկրետ կողմ եմ, որ ցենզը կրթական խիստ կարևոր է, որովհետև մենք միայն կրթությամբ կարող ենք դուրս գալ այս ծանրագույն խնդիրները լուծելու ընթացքից։ Արձագանք, շարունակեմ։ Այսինքն, քանի որ վարչական ղեկավարի նաև տվյալ համայնքում հաշվառված տվյալ բնակավայրում հաշվառված լինելու պարտադիր պահանջ չունենք մենք այսօր, ստացվում է, որ ավականին կամ այն քաղաքական ուժը, որը որ մեծամասնություն է կազմում որևէ ավականի մասնական դրակարգում, ինքը իր անդամներին կամ համակիրներին կարող վերցնել բաշխելը տենց առանց բարձրագույն կրթության, առանց հաշվառման պահանջի, իսկ մինչև 500 բնակավայրերում էլ նաև առանց որևէ այդ վարչական ղեկավարի նշանակման ասես բաշխի գնա։ Այդ դեպքում մենք արդյոք չենք վերացնում բնակավայրի ինքնուրույնությունը, ինքնակառավարման էությունը, որտեղ կարող են պահ առաջանալ, որ ընդհանրապես նշանակվեն մարդիկ, որոնք բացարձակ կապ չունեն այդ բնակավայրի հետ։ Մամինասյան, շնորհակալ եմ հարցի համար։ Հարցը խիստ տրամաբանված է։ Հարցը չի կարող ցանկացած քաղաքացու հայ մարդու չանհանգստացնի։ Իհարկե կա նման ռիսկ, եւ պրակտիկայում նաեւ ունենք նման դեպքեր, որ նույն համայնքի բնակիչները հենց այս վերջին խոշորացածից նույնիսկ խիստ դժգոհություն են արտահայտում նշանակված վարչական ղեկավարից։ Բայց մենք պետք է դիտարկենք հետևյալ տրամաբանությունը, որ այլևս համամասնական ընտրակարգի դեպքում քաղաքական պատասխանատվության կարևորությունը կա, այսինքն եթե տվյալ խոշացած համայնքում ընտրությունների արդյունքում, օրինակ, հաղթել է հայեղափոխական դաշնակցության թեկնածուն, խիստ տրամաբանական է, որ կուսակցությունը կպահանջի, որ վարչական ղեկավարներ նշանակել այնպիսի մարդկանց, որոնք կվայելեն բնակավայրի բնակիչների հարգանքը, քանի որ
ցանկացած քաղաքական ուժ հաջորդ ընտրությանը նախապատրաստվում, ընտրության հենց հաջորդ օրվանից։ Այսինքն քաղաքական պատասխանատվությունը այդ ինստիտուտը կուժեղացնի, բայց իհարկե բացառություններ եւ ռիսկեր կան վստահաբար։ Մենք ինչքան կարողանանք ավելի լավ առաջարկներով կատարելագործել այդ ինստիտուտը, մենք միայն ուրախ կլինենք, որովհետեւ դա բոլորինս է մեր երկիրն է եւ որևէ ցանկություն չկա սխալ օրենքով շեղել մեր երկրի բնականոն զարգացման ընթացքը։ Շնորհակալ եմ։